Արցախի Հանրապետությունում 2020 թվականի դաժան պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած շրջաններում նրանց ահաբեկչական ստորաբաժանումները պետական մակարդակով սկսեցին իրականացնել հայկական մշակութային ժառանգության յուրացում և ոչնչացում։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանի մշակութային ցեղասպան քաղաքականությունը ընկած է այդ արհեստածին պետության ձևավորման հենց հիմքում։ Հենց նույն Թուրքիայի ցեղասպան քաղաքականությունն է շարունակում և նույն ձեռագրին մենք մինչ օրս ականատես ենք լինում։ Եվ արդեն 2023 թվականին Արցախի ամբողջական օկուպացիայից հետո գրեթե ամենօրյա պարբերականությամբ մենք ականատես լինում մշակութային վանդալիզմին։ Մեր կողմից օրվա կտրվածքով արձանագրվում է մինչև 10 վանդալիզմի դեպք։ Ադրբեջանցի վանդալները ոչ միայն պղծում ու ավերում են հայկական մշակութային արժեք ունեցող հուշակոթողները, այլև տեսանկարահանում դրանք և տարածում համացանցով։ Բոլոր հրապարակումներում, երբ որ տեսանյութեր կամ լուսանկարներ են հրապարակում, իրենք նշում են, որ ոչնչացնելու են հատկապես 1990-ական թվականներից մինչ 23 թվականի սեպտեմբեր կառուցված պատմամշակութային կոթողները։ Օրերս ադրբեջանցի վանդալների թիրախում էր հայտնվել նաև Ստեփանակերտի Աստվածամոր Սուրբ Հովանի մայր տաճարը։ Ադրբեջանն Արցախում ոչնչացնում է ոչ միայն պատմաճարտարապետական հուշարձանները, այլ նաև պետական և մասնավոր կառույցների գրասենյակները։ Ադրբեջանական սոցցանցային հարթակներում տարածվեց մի տեսանյութ, որտեղ երևում է, թե վանդալներն ինչպես են քանդում Արցախի ազատամարտիկների միության, այնուհետև ազգային ժողովի շենքը։ Վերջին շրջանում արձանագրվեց նաև Խրամորթի Սուրբ Աստվածածին եկեղեցու պահեստի վերացման դեպքը։ Բոլոր դեպքերը, որ արձանագրվում են, հրապարակում են և մեր պաշտոնական կայքի էջի միջոցով, Facebook-յան էջի միջոցով և տարբեր հարթակներին ևս ուղարկվում են։ Փորձագետի խոսքով ադրբեջանական ահաբեկչական ստորաբաժանումների թիրախում են հատկապես այն կառույցները, որոնք այս կամ այն կերպ առնչություն ունեն Արցախի պաշտպանությանը։ Այս ամենը ևս մեկ անգամ գալիս է ապացուցելու, որ Ադրբեջանը պետական մակարդակով Արցախում ոչնչացնում է հայկական հետքը։ Արձանագրված փաստերը թարգմանվում, ներկայացվում են միջազգային տարբեր հարթակներին։ Հովիկ Ավանեսովը ցավով է նշում, որ բացի քննադատություններից և կոչերից ավելին չի արվում։ Որոշակի արդյունք կլինի այն դեպքում, երբ Ադրբեջանի դեմ հստակ մեխանիզմներով պատժամիջոցներ կիրառվեն, ասում են նա։ Պետք է քրեական գործեր հարուցվի Ադրբեջանի դեմ վանդալիզմ իրականացնելու համար, դիտարկելով նաև որպես ռասայական խտրականության քողի տակ իրականացվող հանցագործություն, իսկ այն դեպքերը, որոնք իրականացվել են պատերազմի ընթացքում, դիտարկել որպես պատերազմական հանցագործություն։ Միջազգային համայնության խոսքը ցավոք սրտի տարբեր տեսակի հայտարարությունից այն կողմ չի անցնում, գործնական որևէ քայլ չի ձեռնարկում։ Եթե մյուս երկրների նկատմամբ տարբեր քայլեր ձեռնարկում են, ապա Ադրբեջանի պարագայում կարծես թե Ադրբեջանը ինչ-որ անձեռնմխ խելություն է ձեռք բերել չակերտավոր, չակերտներում այդ ամեն ինչը, և կարողանում է իր ցանկացած քաղաքականություն իրագործել խախտելով բոլոր հնարավոր միջազգային կոնվենցիաները։ Այսինքն այսօր Ադրբեջանը ոչ թե 1-2-3 կետով է խախտվել, այլ խախտել այդ ուրեմն միջազգային կոնվենցիաների ինչ-որ հոդվածներ, այլ ամբողջական կոնվենցիաները միանգամից խախտել և մնացել է անպատիժ։ Իսկ անպատժելիությունը ծնում է նորանոր հանցագործ ահաբեկչական քաղաքականություն Ադրբեջանի համար։ Տարբեր քայլեր ձեռնարկվում է, թե պետական մակարդակով որոշակի քայլեր կան, ակտիվ է մարդու իրավունքների Եվրոպական դատարանում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը, տարբեր հասարակական կազմակերպություններ, ակադեմիական շրջանակներ ակտիվ աշխատում են, մշտադիտարկում են անում հնարավոր միջոցներով, իհարկե այդ միջոցները բավականին, այդ մշտադիտարկման միջոցները բավականին սահմանափակ է, որտեղ կարողանում են միայն ասենք մշտադիտարկել, դա սոցիալական ցանցերն է, դա ուրեմն արբանյակային ինչ-որ մշտադիտարկումներ են, որոնք չեն կարող լիարժեք մեզ տալ այն պատկերը, որ այսօր կա, և այն հանցագործությունները, որոնք կատարվում են մեր հուշարձանների նկատմամբ։ Փորձագետները նկատում են, Ադրբեջանի բռնապետի յուրաքանչյուր ապօրինի այցից հետո Արցախ կրկնապատկվում և եռապատկվում են վանդալիզմի դեպքերը։ Ադրբեջանն Արցախում ավիրել է բազմաթիվ պատմաճարտարապետական հուշարձաններ, քանդակներ, կիսանդրիներ, որոնք այժմ գոյություն չունեն, իսկ բար ոչնչացված են։ Ընդ որում ոչնչացրել են նաև այն կիսանդրիները, որոնք որոշակի նշանակություն ունեն նաև խորհրդային ժամանակահատվածի հայրենական պատերազմում։ Հիմա
ադրբեջանական մամուլում տեղեկատվություն են տարածում այն մասին, որ պատրաստում ենք հանդել անգամ մենք ենք մեր սահարի ուշակոթողով, որը խորհրդային ժամանակահատվածում երբ որ կառուցել է Իտալիայում և եվրոպական մի քանի բնակավայրերում, բարձր մրցանակային տեղեր է զբաղեցրել։ Այսինքն անգամ այդ կարգի ուշակոթողը, որը ոչ միայն ճարտարապետական նշանակություն ունի, այլ նաև մեր խորհրդանիշն է և խորհրդանշում է իր արմատներին կարճած լինելու հային և հանուն արմատներին պայքարողին, անգամ դա են ցանկանում ոչնչացնել։ Նկատենք նաև, Ռուսաստանի քրեական օրենսգրքով քրեականացված է նաև հայրենական պատերազմի հուշարձանների ոչնչացումը Ռուսաստանի Դաշնության սահմաններից դուրս։ Սակայն դեռ ռուսական կողմից որևէ արձագանք այս առնչությամբ չի եղել։ Այստեղ մենք անելիքներ ունենք։ Օմբուդսմենը հիշեցնում է, ըստ զինված հակամարտությունների ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության մասին 1954 թվականի Հաագայի կոնվենցիայի 4-րդ հոդվածի արգելված է մշակութային ժառանգության հանդեպ վանդալիզմի գողության կողոպուտ ուտի յուրացման, թշնամանքի և հաշվեհարդարի ցանկացած գործողություն։ Հաագայի 1954 թվականի առաջին արձանագրությունն արգելում է օկուպացված տարածքներում ոչնչացնել մշակութային կամ հոգևոր արժեքները։ Այսպիսով, քրիստոնյա աշխարհը շարունակում է լուր հետևել, թե Ադրբեջանն ինչպես է ոչնչացնում հայկական ինքնությունն ու քաղաքակրթությունն Արցախում, այնինչ սա ոչ միայն վերաբերում է հայկական քաղաքակրթությանը, այլև համաշխարհային։ Նարնե Ղուկասյան, Արմեն Սարոբյան, Երկիրն Այսօր։